Պարոն Ջանգիրյան, շնորհակալություն, որ չեք մերժել մեր հրավերը եւ պատրաստ եք պատասխանել մի քանի հարցերի։ Տևական ժամանակ մեր լրատվամիջոցը հրապարակում է այն մասին, ժողովուրդ օրաթերթարանու լրատվական կայքը, թե ազգային ժողովի նախկին պատգամավոր Վերսանդիկ Հակոբյանի որդիները ինչ պահանջ են ներկայացնում իրենց հորեղբոր դեմ, ինչ անանգստություններ ու ահազանգեր են հնչեցնում, ընդհանուր մինչեւ գործը հասել անգամ քրեական դաշտ, քրեական հանցագործության մասին են հաղորդում ներկայացնում։ Հիմա օրեր առաջ ես դատական տեղեկատվական համակարգից նկատեցի, որ նախկին պատգամավոր Վերսանդիկ Հակոբյանի որդիները Արմեն Հակոբյանը եւ մյուս եղբայրը հայց են ներկայացել դատան իրենց մայրիկին փորձաքննության ենթարկելու հետ կապված։ Ինչ է կատարվում նախկին պատգամավորի որդիների իրենց մայրիկի եւ առասպես հորեղբորս, որովհետեւ կարծես թե ընտանիքի մեջ sense ինչ որ ներքին խնդիր է առաջացել այդ սեփականության իրավունքի վերականգնման պաշտպանության ու կարծես թե լաբիրինթոս մեջ չենք հասկանում։ Հիմա մայրիկից ինչ են ուզում տղաները։ Տեսեք, ըստ էության մայրիկի հետ կապված խնդիր չունեն տղաները, խնդիրը չի վերաբերվում մայրիկին եւ որդիներին, խնդիրը վերաբերվում է Վերսանդ Հակոբյանին եւ իր եղբորը, մասնավորապես Վերսանդ Հակոբյանի մահից հետո եղբայրը, ով բիզնեսները համատեղ կյանքի ընթացքում են վարը եւ այն ընկերությունները, որոնք անունով են գրանցված, իրական շահառու է հանդիսացել Վերսանդ Հակոբյանը եւ իր եղբոր մահից հետո Վերսանդ Հակոբյանը փորձում է օգտագործել այդ հնարավորությունը եւ ընկերությունները չի վերադարձնում իր իրական շահառուներին, այսինքն Վերսանդ Հակոբյանի ժառանգներին, ընտանիքի անդամներին եւ Վերսանդ Հակոբյանի մահից հետո հրայր Հակոբյանը փոքրով օգտագործել այդ հնարավորությունը, փորձում է ունեզերկել, այսպես ասած, իր եղբոր որդիներին, չվերադարձնելով այդ ընկերությունները։ Մասնարապես խոսքը գնում է մի շարք ընկերությունների վերաբերյալ, խոսքը Garant Service, Spitak Delfin, այս պահին օրինակ կարող եմ նշել, որ Spitak Delfin ընկերության մասով օրինակ իրական շահառուների վերաբերյալ կեղծ տեղեկատվությունը ներկայացրել Հրայր Հակոբյանը իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալություն, այդ մասին կա հաղորդում, համապատասխան քրեական գործ հարուցված եւ քննություն, որ սխալ տեղեկություն, որ իմիակ սեփականատերին թաքցրել է, այո, կա հարուցված քրեական գործի նախաքննությունից ելնելով այս պահին ավել տեղեկատվություն չեմ կարող հաղորդել, հետագայում այդ մասին կհաղորդեմ։ Ինչ վերաբերվում է մայրիկին, այո, մայրիկը ունի փորձաքննության մասին է խոսքը։ Մայրիկը ունի հիվանդություններ, որով պայմանավորված նա ունի իր գործողությունների ընկալման վարքագծի կառավարման հետ կապված խնդիրներ եւ Հրայր Հակոբյանը փորձում է օգտագործել Վերսանդ Հակոբյանի տիկնոջ անօգնական վիճակը։ Այսինքն առողջական այնպիսի խնդիր, որ օգտագործում են, այո, առողջական այնպիսի խնդիրներ ունի, որը հնարավորություն չի տալի իր գործողությունների հետևանքները գիտակցելու։ Տիկին Հեղին Ամիրխան եւ այս պահին դատարանում արկա դատական գործ այդ մասով, որ որդիները փորձում են իրենց մայրիկին պաշտպանել, իրենց մայրիկի իրավունքները պաշտպանել, որպեսզի չգնա այնպիսի գործարքներին, որը կզերկի իրեն իր սեփականության իրավունքից, եւ այդ հնարավորությունից այս պահին փորձում է օգտվել Հրայր Հակոբյանը։ Պարոն Ջանգիրյան, ես որքանով հասկացա, մայրիկը ունի առողջական խնդիր, որը կարող է Հրայր Հակոբյանը համապատասխան ստորագրություն վերցնել մայրիկից, ինչի արդյունքում որդիները կհայտնվեն վատ վիճակում, հետագայում զրկվելով իրենց ենթադրենք սեփականության իրավունքից։ Այս է խնդիրը։ Որդիները ոչ, մայրիկը կզրկվի, մայրիկը, այսինքն նրանք իրենց մայրիկի սեփականության համար են պայքարում, իրենց մայրիկի իրավունքների պաշտպան։ Խնդիր չունեն որդիները մայրիկի հետ։ Մայրիկի հետ կապված որևիցե խնդիր չունեն։ Խնդիրը Հրայր Հակոբյանի հետ է, որը փորձում է Վերսանդ Հակոբյանի ունեցված ժառանգական զանգվածը, որը թողել է եւ իրական շահառու է հանդիսանում մի շարք ընկերությունների, այդ ընկերությունների մասով կեղծ տեղեկություններ ներկայացնելով, ընկերությունները մի մասը տանելով կազմակերպված ցնանկության, ցելով պարտքեր առաջացնել եւ այլն, կան գույքեր, որոնք պատկանել են Վերսանդ Հակոբյանի, խոսք օրինակ վերաբերվում է Ոսկե Ձկնիկ ընկերությանը, որը հանդեսացել է գրավի առարկա, մի շարք փաստաթեր սխալ ներկայացնելով կամ չգիտեմ որովհետեւ ճանապարհով, այս պայմանով որովհետեւ գնահատական չեմ կարող տալ, այդ ընկերությունները հանել է գրավի առարկա հանդեսացող գրավից եւ իրացրել է եւ չվերադարձնելով դրա իրական շահառուներին, այդ չվերադարձնելով իրական շահառուներին այդ գույքից ստացված զանգվածները։ Խնդիրը այս պահին Վերսանդ Հակոբյանի որդիների եւ Հրայր Հակոբյանի միջեւ է, ոչ թե ընտանիքի միջեւ։ Իսկ մայրիկի փորձաքննության մասով դատարանը կա արդեն որոշում, որ պետք է, այո, մայրիկը ենթարկվի փորձաքննության։ Այո, դատարանը համապատասխան որոշում է կայացրել, որ մայրիկը պետք է անցնի համապատասխան դատաբժշկական փորձաքննություն, բացի այդ ունենք նաև դատաբժշկական եզրակացություն մայրիկի մասով արդեն իսկ նրա առկա հիվանդություններով պայմանավորված, որտեղ հստակ ամրագրված է, որ այո, ընկալման հետ կապված, վարքագծի հետ կապված խնդիրներ կան եւ չի կարող կառավարել ղեկավարելի վարքագծի իր գործողությունների հետևանքը գիտակցել։
հետաքցել, ընկալել այդ գործողությունների արդյունքում իրեն իր գործողությունների արդյունքը։ Պարոն Ջանգիրյան, հաշվի առնելով այսօրվա դատական համակարգից անհրաբերնվածությունը, ինչ որ չափով նաև ամեն մեկը փորձում է դատական համակարգում ծանոթներ գտնելու այս մոտեցումները, չգիտեմ, անկախ դատավորներ են կամ իշխանության սրտի դատավորներ են, այսպիսի գնահատականներ հաճախ են հնչեցվում, դուք ինչ սպասելիքներ ունեք, ի վերջո Վերսանդիկ Հակոբյանի որդիները կկարողանան այս իրավիճակից դուրս գալ և իրենց հայրիկին կամ իրենց պատկանող օրենքով սահմանված կարգով պատկանող գույքը իրենց վերադարձնել։ Կարծում եմ, այո, այս պահին կախական կարծիք չեմ հայտնի, ապավինելով արդարադատությանը, վստահել ենք արդարադատությանը դատարաններին, այդ իսկ պատճառով դատական վեճեր են առաջացել, եթե չվստահենք արդարադատությանը դատական համակարգին, չեմ կարծում, որ կդիմեինք դատարան, այս պահին որևիցե կանխակալ կարծիք չեմ հայտնի, մենք վստահում ենք եւ դատարանից ակնկալում ենք արդարադատություն։ Ավելին, այս պահին նաեւ կցանկանամ տեղեկացնել, որ մենք պետական իրավասու բոլոր մարմիններին տեղյակ ենք պահետիկին Հեղինե Ամիրխանյանի, որդիների մայրիկի առողջական խնդիրների վերաբերյալ, որպեսզի պետական մարմինները իգիտություն ընդունելով այդ իրազեկումները, որ դատարանում կա հայց իրենց մայրիկի նկատմամբ եւ նշանակված է դատաբժշկական փորձակնություն, որպեսզի հնարավորինս գոն լինեն եւ զերծ մնան գործակներ իրականացնելուց, այդ մասին մենք համապատասխան գրություններով տեղեկացրել ենք պետական իրավասու գրեթե բոլոր մարմիններին։ Փաստացի պարոն Ջանգիրյան, այսինքն այդ մարմինները հաշվի առնելով, որ կա համապատասխան փորձակնությունը, հնարավոր գործարքի չեն գնա, հետագայում չստացվի այնպես, որ Տիկին Ամիրխանյանը չգիտակցելով գնացել է գործարքի, բայց դա իօքուտ է եղել օրինակ Հրայր Հակոբյանին, մայրիկը չի գիտակցել, չէ, գնացել է քայլին, իրականում այնպիսի գործարքի է գնացել, որոնք ըստ էության օգտագործել են իրեն, սա է նպատակը։ Ըստ էության այս պահին կա դատական պրոցես ընթացքում նշանակված է փորձակնություն, մենք դա իգիտություն տեղյակ ենք պահում պետական իրավասու մարմիններին, քանի դեռ չունենք փորձակնության արդյունքները, պատասխանները, մենք հնարավորության սահմաններում իրազեկել ենք պետական իրավասու մարմիններին, այո, որպեսզի զերծ մնան, որպեսզի Տիկին Հեղինե Ամիրխանյանը չկատարի որևիցե գործարք, գործողություն, որը հետագայում իրեն կպատճառի վնասներ։